Այդ տորը պապիկս նվագեց ծնողներիս հիշատակին նվիրված իր նոր կոնցերտոյի առաջին նոտաները։ Հայրս ու մայրս ասես կյանք առան այդ երկնային մեղեդությունների հետ։ Ես ու պապիկս խոստացանք իրար, որ սա պետք է հնչի ամենուր ամբողջ աշխարհի առջև։ Այո, հրաշալի լուրը, մաեստրո ջան, ուղիղ հեռարձակում հերոստատեսությամբ, որակյալ ձայնագրություն, լյուքս դիսկ եւ իհարկե հյուրախաղեր Եվրոպայում, լավ չի՞։ Շատ լավ է, բայց ախր է դահլիճը թանկ է։ Լավագույն նվագախմբին լավագույն դահլիճն է պետք։ Տնօրենը մոտիկ մարդ է, հարմար գին են պայմանավորվել։ Լավ, ինչքան գումար կա նվագախմբի հաշվին։ 10,000 դոլարից մի քիչ ավել։ Վատ չի։ Ալիկ ջան, այսօր երեկոյան արի Մետրոպոլ, ես քեզ 20,000 դոլար կանխիկ կտամ, կտանես կտաս ադմինիստրատորին, լավ։ Երեկոյան փորձի եմ։ Երկու մենանվակների տարանքում բավական ժամանակ կա։ Կհասցնես, բանես։ Ալիկի մեջ նրա օրգանիզմը սպիրտային չի ընդունում։ Վենք, հաջողության կենաց։ Զանգեմ։ Ժորա, դեռ ոչ ոք չպետք է իմանա, որ Թերզյանի ընտանիքը դադարեցրել է ֆինանսավորումը։ Համերգը հաստատ լինելու է։ Հապա ոնց։ Ուրեմն առաջինը պետք է դահլիճի վարձը վճարենք, որ չկորցնենք։ Հաստատ։
Դե երբ կանես։ Կանենք, կանենք։ Հələ ամբողջ օրը դեմները սա կանենք էլի։ Դե ուրեմն հիմա գնանք մշակույթի նախարարություն։ Չէ, չէ, Ալիկ ջան։ Ես գնամ փոխանցումն անեմ, ախպեր։ Դասականին շատ մեծ ուշադրություն պետք է դարձնելու։ Լուսանկի պապաս, որ այստեղ նստած էր, գիտես քիչ բան արեք որ դասականի համար։ Այն, բայց դե պապան ուրիշ էր, մի ժամանակ ուրիշ էր, այդ ուրիշն էլ ուրիշ էր։ Ինքան լավն է, ոնց որ ասի, ուտեմ քեզ, Ստամբուլից եմ։ Իսկ մեր նվագախմբի հարցը։ Ի՞նչ նվագախմբ։ Հա, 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 կոպնենք, կոպնենք, բայց ու կոպնենք, մամ։ Բաք թողնենք, որ տալանի պես մեզ երիշտը առանց հանդիսատեսի մնակ, բայղամ, էկող տարի արի, երկիր ես ես տարի երկիրը փող չունի, էկող տարի էլ չի ունեմ է, բայց կոգնենք։ Հայարփի Հովհաննես Ստալյան։ Հա։ Ամրագրված է, բայց մուծված չէ։ Դուք պետք է ձեր բանկում նայեք, տղա ջան։ Ոչ մի փոխանցում էլ չի եղել, բայց ամբողջ գումարը հանվել է հաշվից, կանխիր։ Հանվել է։ Այո։ Ում կողմից։ Նվագախմբի ադմինիստրատոր Ժորա Սարգսյանի կողմից։ Հաշվի մնացել է 56 ցենտ։ Հիմա հանում եք 56 ցենտը։ Ժորա, Ժորա, Ժորա ստեչի, ինչ է եղել։ Երբ կգա։ Ինքը սենյակը ծախեք գնացել է, էլ չի կա։ Ոնց, ուր ա գնացել։ Աղբոր մոտ է գնացել, Ռուսաստան, Կարականդա։ Չէ, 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 Հոլանդիա է գնացել, Հոլանդիա։ Ժորան Ամերիկա է, Ամերիկա, Ժորան Ամերիկա է գնացել։ Երիտասարդ։ Մամ, մամ, ինձ թողեցիք մենակ։ Շատ եմ խնդրում օգնեք ինձ ձեր ուշչունում։ Գրաս, ամեն մարդ ունի իր ճանապարհն անցնելու համար անհրաժեշտ ուժը։ Վստահ եղիր, որ տիեզերքը ջանում է օգնել քեզ։ Եթե անգամ շուրջդ ամեն ինչ այլ կերպ է թվում։ Հեյ։ Այդպես կամար արմին եմ մարոտ չի։ Ես իր հատուկ բրոնի առաս պերսոնալ դու տարասքա։ Դավ ես դու։ Սրավոտ եք Սեքշտենա։ Հետ ուրեքոր գնացը Հարաբաղում պատվանները բաղթվել են, իմ էլ ելեն են, թե կրվաստեղ եք ենք օգնի։ Ինչ հատ եմ երկու կոպեք քեր են։ Դու էլ ես կրվաստեղը։ Չէ։ Ծնողներս, երկուսներ զողովել են, կամավոր բժիշկներ են եղել։ Անունները։ Հայկ և Արփի Տալյաններ, Մարտունիում են զողվել հիվանդանոցի ռմբակոծության ժամանակ։ Երբ։ 93-ի մայիսի 28-ին, ես այդ ժամանակ 2 տարեկան եմ եղել։ Որփանոցում ես մեծացել։ Չէ, պապիկիս մոտ։ Ինչ կարասանես։ Ես կլարնետ եմ նվագում, երաժիշտ եմ։
Ինչ ստիլ ես նվագում? Դասական. Դասական? Կարող է գալու բույս։ Չէ, ինչու։ Բախի դասական։ Խիշտ ժողովրդական կամ ռաբիս չես նվագում։ Մեր նվագախումբը զոհված ծնողներիս անունով է, ու հիմա մենք որոշակի խնդիրներ ունենք ֆինանսական։ Քանի որ դուք ազատամարտիկների միության նախագահն եք, որոշել ենք ձեզ դիմել։ Ֆինանսական խնդիրներ այսօր ով չունի, Ջահել ջան։ Նախագահն էլ ունի, վարչապետն էլ ունի, դաժե Ալեն Դելոնն ու Հռոմի պապն էլ ունեն ֆինանսական խնդիրներ։ Քեզ գործա պետք, կօգնենք։ Բայց այդ դասական մասականը մոռացի։ Էդի պիտր եվրոպացիներից եկած բան է։ Շատ եմ խնդրում, փրկեք մեր նվագախումբը։ Կեթաստե, կասես, որ կլարնետիստ ես, կասես ես եմ ուղարկի, քեզ գործ կտան։ Ծնողները ընկել են հանուն հայրենիքի։ Ես էլ կանգնած եմ մնացել հանուն հայրենիքի։ Ես տենել, բրդանը դեզ վեգը լաղի, այ։ Բասում, սարձրանք ուտում էր հետերից, արդյոն ու ձերը բասում, բասում, կրծավասում, վերջը ոտը հասնում ամյալ գորդյուրի, ոտը կծում ավրեն ու բասում ասարձիս պաշտում ապատի Մտուտենակ։ Դուր, դուր։ Սելմերա։ Հա հորը սարև տեսակ, որ ջոգի մորեսի Սելմերա։ Եսի կեզ ուրվուց, գողցել ես։ Չենչ գողանան, նվերա։ Նվերը, ումից։ Պապի կսան վերել, մայստրո Հովանես Տալյանը։ Նր հետ ինձ կոնսում դասատով է։ Չկան ես ասում։ Չի վաճարվում։ Բախի ես ռեստորանի դեմը հացփորի բոմժություն անում։ Բոմժություն չեմ անում, աշխատում եմ։ Դու գիտես, որ ես այդ Տալյանից զզվում եմ։ Ու այսօր ինձ դզում է, որ ինքը սովից սատկում է։ Լավ, ես մի լավ սոված եմ, դու էլ թռաշ կապեկը թավքելու։ Ո՞նց մեղավոր չի։ Ա, ի՞նչ։
Ներողություն։ Ալո։ Բարև վիրտուոզ։ Չէ, վիրտուոզը չի, ինքնուր դուրս եկավ երևի մոռացա։ Ուշադիր լսեք եւ կատարեք։ Ինչ։ Գնացեք կանանց զուգարան։ Բարի աշկողում է։ Անցեք միջանցքով։ Երկրորդ դուրը աչից։ Մտեք երկրորդ խցիկ։ Նայեք վերև։ Մնացածն ավելի ուշ։ Հաջողություն ձեր դոզ։ Зашел на охоту в женский туалет. Извините, я ошибся. Прикурить есть? А, не курю. Я Лара. А ты? Алик. Жидкое топливо? Не употребляю, организм не переносит алкоголя. Алик, не куришь, не пьешь. Женщин тоже не употребляешь. Уже уходишь? Пиши свой номер. Вот. На связи. Пока. Ձերը ամբողջ ցանկով ուզել էր մի բան էլ ավել։ 100 տարի օգտագործել չի վերջանա։ Սկսել եմ սա աշխատավարձ։ Ամերգի համար։ Բրավո Թերզյաների ընտանիքին, որ միջեր մա շարունակում են նվագախմբի ֆինանսավորումը։ Է, Թերզյանի ընտանիքը դասական երաժշտություն շատ ասում է։ Որոշել եմ ամերգից հետո նոր մեքենա եմ առնում ու ամուսնանում եմ։ Մի ընենց համերգ եք տալու որ տակալակալակալակալ։ Իհարկե մի ընենց համերգ եք տալու որ ես աշխատավարձ եմ։ Ես էլ կալգոտկա համերգի համար։ Շատ շնորհակալություն Ալիկ ջան։ Սուրճ կխմես։ Չէ, չէ, ժամանակ չունեմ, պետք է գնամ։ Ախ, նայես աստված պիտի ղերգի այս տարի ինձի ջահել հարուստ մարդ։ Բայց իր ավտո շատ մեծ պիտի եղնի, որ գործիք սու երեխը կստեղավորվի, չէ։ Լավ ճաշկա կարող ու՞մ ուտես։ Ժամանակ չունեմ, պետք է գնամ։
Եթե կուզես երեխեքին շուտ կքանցնեմ։ Սրտի նոպայա, պատահումա, բուզմունքա, ստրեսա, բայց պտանգն արդեն անցել է, դեղերի ազդեցյան տակը։ Կարող եմ տնտանում։ Կարող ես, ինչի չես կարող, հենց ես որ կարող ես, վճարի տար։ Վաղը կամ միս օրը կվճարեմ, կամ էլ հաջորդ չափը։ Դե ուրեմն վաղը կամ միս օրը, կամ էլ հաջորդ չափը կտանես։ Իսկ կարող եմ տեսնել։ Այն ինչի չես կարող, կարող ես գիշերն էլ մոտը մնալ։ Ես բասկաթոր կտանք, կոշտը 3000, փափուկը 5000։ Չէ, շնորհակալ եմ։ Զգուշ, ամեն տեսակի ստրեսը, հուզմունքը, անհանգստությունը կարող է… Եթե պիտի կործանես քեզ, սպասիր մինչեմ մեռնեմ։ Պապ, արե պայմանավորվենք սենց։ Դու չես մահանում, ես էլ չեմ կործանում, լավ։ Իսկ այդ ծրարը պատահում եմ պետել, դա իմը չի։ Ռաբիս կլարնետիս վիրտուոզին նա քո նախկին ուսանողն է եղել։ Ոչ մի բանի չեմ կպել, բացի փողից։ Համերգից հետո կվերադարձնեմ։ Փող։ Ինչ փող։ Որքան էր գումարը։ 3000 դոլար։ Դա հսկայական գումար է, ամբողջը վերցրել ես։ Ապա չէի կարող կեսը վերցնել։ Իսկ ինչ անեի, ադմինիստրատոր թաշիվը դատարկել ու փոխել նվագախումբներ կործանման եզրիներ։ Վերջ, սրում ենք նվագախումբը, կգնաս և այդ փողերը կվերադարձնես այդ վիրտուոզ կոչվածին։ Էլ փող չկա, ամբողջը տվել եմ երաժիշտներին։ Չգիտեմ, ամեն ինչ վաճարիր, մեքենան, կահույքը, դաշնամուրը… Մեքենան ոչինչ չարժի, ինչ կահույք, այսօրովա դաշնամուր առնում։ Ես գիտեմ, գիտեմ ինչ կանեմ։ Կաշին հանելուց հետո գումարը կփոխանցվի։ Հաջողություն, Վիրտուոզ։
բոլշևիկ են ապստամբության հրապարակ, կիրակի 19:30. Ավա քնիչ Վաղինակ Հակոբյան, ես քնում եմ մի քանի կեղտոտ սպանության գործեր։ Հարց, որտեղ էր անցած կիրակի։ Երեկոյան 7-8-ի կողմերը։ Անցած համերգի էի, գյուղում։ Համերգ, գյուղում, հիանալի է, անշլագ էր։ Հա, ոչինչ։ Անցած կիրակի երեկոյան ժամը 7:38 րոպեին Մանվել Ասոյանին ճխլել են, տիկնապաների հետ։ Իսկ մի քանի վայրկյան առաջ նրա վրա մահափորձ է կատարվել։ Մանվել Ասոյանը նույն ինքը ինսուլին մանվելն է։ Դե իհարկե չես ճանաչում, որտեղից ճանաչես։ Պատասխան, անցած կիրակի երեկոյան 7:38 րոպեին դու եղել ես բոլշևիկյան ապստամբության հրապարակում։ Ես չեմ մացել, կիրակի 7:38-ին ես եղել եմ համերգի Կատնախպյուր գյուղում, ես մաեստրո Հովհաննես Ստալյանի կոնցերտոյում սոլո ունեմ։ Համերգ Կատնախպյուր գյուղում, հրաշալի ալիբի է։ Գյուղից վերոյշալ հրապարակը մի քանի կիլոմետր հեռավորության վրա է գտնվում։ Գներեք, պետք է գնամ։ Դե ինչ, հաջողություն։ Հաջողություն։ Դեռ կհանդիպենք։ Հարց, ինչ գործ ունի Կլարնետի Բաթյանը մարդասպանից։ Պատասխան չգիտեմ, լուսանկարի մարդու պետք է հարցրեք։ Իմաստուն խորհուրդ, կգտնեմ, կհարցնեմ։
բարի երեկով Վիրտուոզ։ Պատվիր օրգազմիկ փուսի բանանա կոկտեյլ։ Ինչ։ Բանանայի օրգազմիկ փուսի կոկտեյլ ունեք։ Մորացել եք։ Շիտ։ Прикуритесь. Нет. Кого-то ждешь? Да нет. Просто эта музыка напоминает мне о маме. Она умерла 2 года назад. Именно в этот день. Самоубийство. Да не было никакого самоубийства. Это отец ее убил. Да, я хочу, чтобы ты знал, что мой отец коварная сволочь. Как хорошо, что я тебя нашла. Знаешь, я хочу тебя попросить кое о чем. Это очень важно. Пакуменг, 6500 грамм. Арагацру, а? Спасуменг. Ах, че? Инче дурак чекав? Мы варкян има дурсан гарис, да? Миропе. Сядь. Уйдем, когда решим. Ара. Стык гомик, момик, ехова, мехова, урох, цаквох, чпатимас. Ишь, дзевек хосу? Давай. Мироп, супервас. Мироп. Быстро сюда. Come on.
кто был тот тип в дурацких кроссовках? Горик? Да так. Один из отцовских горилл. Прикован ко мне круглосуточно. Еле отделалась. Хоть выдохну. А кто твой отец? А что за важную вещь ты хотел у меня попросить? За место. Что ты делаешь? Слушаю музыку твоего сердца. Знаешь, у твоего сердца очень красивая музыка. Я музыкант. Правда? Да. Класс. Какого стиля? Классического. Я играю в классическом. Я так долго тебя искала. То есть как? Искала меня? Для одного очень важного дела. Лена слез. Согласен? Да не я, это Шопенгауэр сказала, просто повторяю. А что за важное дело? Обожаю Шопен. Он не Кант и не Гегель. Для него музыка величайшая из искусств. Согласен? Да, конечно. Но про то дело, что ты упомянула. Хочешь сюрприз? Нет. Закрой глаза. Ах, черт, ты что? Блин. Что это? Бежишка? Черт, мой корол. Давай, давай. Իմաստիկ ես ինչ գործ ունես Սիբրանոց համարը, դու ես բերեմ։ Չէ, չէ, ինքնային ձվերը լիս Սիրակյանքը վրկեց է, ես այմ ոչ եմ։ Բայս ինչ է։ Ես սուրպրիզ էր։ Արես պտեմ կծանտը, դու եմ պիդր մուզիկանտը չես։ Հա, չէ, դասական երաժիշտը։ Ты
մի հատ էլ տեսել եմ աղջիկաս կողքերը ֆրֆրացել, ես գիտես, չես լոմը ուրեմ կոխելու։ Չխնդրում եմ, այդ պապիկիս մեքենանա խնդրում եմ մի արեք։ Չէ։ Ունեմ պապի, մեկը լավ, մյուսը վատ։ Երտուղզի ծրարը հետ եմ տվել։ Նենց ուր այդ մասին մոռացանք։ Սա ինչ ալի։ Ինչ է։ Նա այդ փողա։ Շատ փող։ Նոր հովանավոր ունենք։ Նոր հովանավոր։ Չհարցնես, անունը չգիտեմ, մինք ուզում է անհետ մնա։ Հովանավորի մոտ էի, թաղի լակոտները ջարդել են մեքենան։ Սարքել կտանք ոչինչ։ Ալիկ, Ալիկ։ Եկել եմ Դավիթի վրցի վճարեն։ Ուշար, ձեր բրոնյան էլ ուժի մեջ չի։ Չէ, փողը բերել եմ, ամբողջ գումարը մոտս է հիմա։ Էն մեր ընկերական պայմանավորվածությունն էլ ուժի մեջ չի։ Ուշա, ընկերական նշանակումա խոսքի տեր։ Համերգեք ուզում տալ, լրիվ տարիֆ պետք է ճարեք։ Ինչքան է լրիվ տարիֆը։ 10 անգամ արեք։ Ես այդքան գումար չունեմ։ Գումար չունես, գնա քոչի կլուբում համերգարը։ Քո մի րոպե, լավ, մի րոպե, վճարում եմ։ Ուրեմն սա որպես կանխա վճար, մնացածն էլ հաջորդ շաբաթ։ Երեք օրից։ Ո՞ բարա, ո՞ բլո։ Դե դի՞ չտանու։ Эти бобек дала давай тут. Опа. Ай, ай. Ай, барима. Вы забыли бабки там? Там чем оси? Искакана патроно бано. Кормишь рахос нуда? Ничего рахос. Որ սրա հետ էր ծրարում։ Հեռախոս չկա, հեռախոս չեն ծախում։ Այդիս պետք է ճուզես։ Ովի տղա, ես չեմ ուզում, է պահանջում եմ, դավայ հանտուր ստեղ։ Արակ։ Բոզի տղա դու ես, սա ճաշան չի պրծար մեկ լրաշպելու են։ Кто дал тебе право звонить моему отцу? Может, здравствуй и, наверное, спасибо, что спас тебе жизнь, а? А кто дал тебе право спасать мне жизнь? Я тебя просила? Да поздно уже! Раньше надо было говорить, когда я реанимировал тебе рот в рот. А по-твоему, как я должен был поступить с девицей спиритизмом? Что, спрашивать ее мнение? И потом хватит разбрасываться пощечинами. Все твоего папаши куча бабла, не все тебе дозволено. Ты знаешь, что он раздолбил машину деда, а? Thank you.
Прикурить есть? Ты классный парень. Мне хорошо с тобой. Но влюбляться мне не в кайф. Тебе еще повезло, что он тебя сразу на месте не грохнул. Он же способен. Настоящая мразь. Так вот, как ты прячешь от меня свой инструмент. Я поднимаюсь. Идешь? Осмотримся, как красивая влюбленная пара. Жаль. Почему жаль? Почему жаль? Потому что это не так. Ну, это кто? Красивые такие. Мои родители. Они были врачами. Почему были? Потому что погибли в Карабахе во время войны. Будешь моим героем? Хочу, чтобы ты грохнул моего отца. Что? То есть ты в своем уме? Я заплачу. Все будет по правилам. Только давай на этот раз без этих закодированных звонков и пряток в женском туалете. Отец хотел тебя видеть. Здрасте. Tamam, verelim. Չէ, ես սպիրտա, ես սպիրտային չեմ խմում, օրգանիզմս չի ընդունում։ Ու դու ղզիկ չես, արա։ Լքաշի գլուխը։ Դա դնա։ Արի, արի կողքս նստի։ Ինչ ես դեն սպրտնել։ Ստեղ որևէ մեկը կա, որ վաղցնում ա քեզ։ Չէ, փորձի եմ մտածում Չուշանում։ Ինչ փորձ։ Մեր նվագը խմբի փորձ է։ Որ են դասական մասական, ա։ Դու իմ աչքի լույսին, իմ կյանքի ծաղիկին, իմ անգին բալի նեղ մոմենտով մենակ չես թողել։ Դրա համար ես ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնեմ։ Հլը բաժակները դավայ, բոլորը։ Դա դնա։ Մենք այսօր հավաքվել ենք էլի մի կարևոր պահով։ Մեր ախպեր Սակուլիկը, որին սաղս ասում ենք վիրտուոս, արդեն իմ բիզնես պարտնյորն ա։ Աշկդ լուսելի, իմ փոքր աղբեր։ Շնորհակալ։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք։ Այս բաժակս էլ, ոնց ասեմ, մեր պարոն Բալոյանի, մեր թագավոր ընկերոջ,
մեծ աղբոր, մեր սենսեի կենացը, պատերազմի հերոս, ազգային ժողովի ապագա պատգամավոր, մանկան արցունքի պես զուլալ մարդ, ազնիվ բիզնեսմեն, մեր արքայադուստր Լարայի Փաշա պապան։ Լարային մորանաս թե չել լավատք։ Просыпаемся, Виртуоз. Вставай. У меня нету огня. Я соскребла тебя из-под унитаза. Рот-рот не сделала. Побрезгала. Теперь можно считать, что мы квиты. У меня нет от тебя ожидания, чтобы быть с тобой в квите или нет. У меня есть. Убийца. Ну хватит уже, прекрати этот бред, я не убийца. Ты что, меня за идиотку держишь, да? Да я знаю, кто ты такой. Я проследила за отцом и за его людьми. Перехватила смс-ки с твоей ноги. Я проследила все места встреч, чтобы понять, кто же это такой крутой киллер-виртуоз. И это я-то несу бред, да? Да я так долго тебя искала, чтобы нет, сейчас не отпустить. Не кричите, это разбудишь, ему нельзя волноваться. Ты просто выполнишь заказ и все. Ты не знаешь, через что я прошла и что испытала. Может быть, когда-нибудь тебе расскажу. Слушай. По этому вопросу обратись к бизнес-партнеру твоего отца. Это он виртуоз. Кому? Ты отправляешь меня к нему в объятия? А не охренел ли ты? Я не способен убить человека, пойми, я не виртуоз. Я тебе доверилась, душу открыла. А ты мне врешь? На, смотри. Ты не виртуоз, да? А это тогда что такое? Подожди, подожди! Подожди! Я объясню. Да не надо. И так все понятно. Отец скоро закажет меня убить. И ты покорно выполнишь его заказ. Но тебя, виртуоз, я не боюсь. Лара! Маэстро, отличный номер. Добрый день. Maestro. Alik, petke vçalen. Bağı kam myusuru kvçalen. Kamela jor chapat. Chegav, maestro. Menk etpes chein paymanavar. Alik jan, ի՞նչ պատահել։ Փող մոտս չի հիմա։ Բա որա որ մոտը չի։ Միտեղ։ Այսինքն, ո՞նց է միտեղ։ Մի տան խաչի։ Մայց դապրոս է կանելու, ասացի մյուս շաբաթվա վերջ կվճարեմ։ Փորձն ավարտված է։ Ստում ես, Ալիկ։ Ինչ ասում ես ծայրից ծայր սուտ ինչ որ անում եմ նվագախմբի համար ոչ գեղեցիկ այլանդակության վրա չեն կարող ոնց եմ հոգնել ես քեզ պաթետիկ բարերից ոնց եմ հոգնել ես հոգնել եմ կոպեկները հաշվելու ես չեմ ուզում սենց ապրեմ ես չեմ ուզում սենց ապրեմ դու գիտես ոնց են ապրում քո այդ նախկին ռաբի ուսանողները գիտես դու գիտես որ իրանք քեզ ատում են իրանք ոչինչ չեն բայց ամեն ինչ ունեն այդ արդարա
ჯარის ჯაზ კაფეი კანანძუხარანო. Ես կոպովը, դահլիճը վերցնում եմ։ Լավ, բաղարի խոսան, ես Աշվապահոսյանը ասեմ թղթերը սարքենի։ Ալո։ Գվիդոնի ջան, ես եմ։ Ահա։ Են երեխան փողրը բերեց, լրիվ, իչկան որ ասել էի բերեց, մինչև վերջի կոպեկը։ Ինչ երեխա։ Թալյանի թորը, ես էլ չէի հավատում, որ գբերի, բայց բերեց, ես որ չեմ կարա մերժեմ, հիմա ասա ինչ ենք անում, Գվիդոնիչ։ Թալյանի համերգը չի ընելու, արգելում եմ, լսում ես, այ որ է Թալյանի ինֆարկտի հասնելը սատկի, պապայի արև խորինացու մեդալը ջեբը տա, ազգային մշակույթին ցուցաբերած ծառայությունների համար։ Մի անգամ գիտես ինչ ասել պապային, ասել դու կաշառակ ես, կոմպետենտ չես, դաժե ասել կոմունիստ ես, սա դա դա կոմունիստ չէ, Գվիդոնիչ։ Հետո է, Կարմաչովից հետո հա մարդու ասի կոմունիստ։ Ես գիտես ուր կպոխեմ։ Ես ես ամսվ աշխատավարձը, համերգի համար մայստրո ինչ ասես, որ ինձ տեսել ես լավ։ Ինչ ես ինչ պախկվոցի է։ Չէ ինչ պախկվոցի է։ Ուղղակի որոշել եմ պապին լավանակ ընկալ անել ու վերջ։ Ասում են նվագախմբում չես, ճիշտ է։ Չէ, իհարկե նվագախմբում եմ, բա ուր եմ։ Ուղղակի մայստրոյի հետ մի թեթև վիճվել ենք։ Արդեն 4 փորձա չկաս։ Մայստրոն անգամ մտածում է հանի կլարնետի պարտյան կոնցերտոից։ Ինձից էլ լավ գիտես, առանց կլարնետի կոնցերտոն ի՞նչ կոնցերտ։ Հա, ճիշտ քսես։ Լավ, դվացվելու քնելու։ Կարող մնաս։ Չէ խմենք, տեղ եկեն շուտ կքնձնեմ։ Ինքը չի քնի։ Ha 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 ha!
Ինչ ես անում արա։ Ի գելի սիրտ ես գերե արա։ Վասիլա, ես իսկականա։ Քո անձի դեմ ոչ մի բան չունեմ, չնայած զզգում եմ քեզնից։ Սա պատվերա պետքա կատարեմ, այնց որ սատկելու ես։ Հենց հիմա։ Խնդրում եմ էլի, ընկեր Տալյան, Ալիկ ջան, մի արա, ստուտ ինչ ուզում ես կարաս վերցնես, մերակ աղաջում եմ մի սպանի էլի խարեպ ջան։ Ասում նարա։ Չեմ մանում, ես երկու հատ այֆոն ունեմ, լապտոպ ունեմ, կարաս սաղկես վերցնես։ Խղճա, խնդրում եմ էլի։ Նորուն փողերը դառավ հիմա կյանք դառնելու։ Բախի քաղաքից քանի շուտ է։ Սպասեցնել ես տալիս։ Լավ չի։ Ես Հերացան! Արդ, տեղ ես ենքը։ Ինչ զենք, ինչ է կանում։ Լակոտ, չես կարծում, որ կրակի հետ ես խաղում։ Ես ինչ կարում, որտեղ ինձ ես գողացել, որտեղ էր։ Նեք չասես, որ համերգի իր, կո ալիբին մի կոպեկ չարժի։ Արդ, որտեղ էր։ Он был со мной. Мы трахались в соседнем сарае, в стоге сена. Ты же помнишь? Я обещала рассказать тебе историю моей жизни. Эта маленькая девочка счастливо жила своим папой и мамой. До того дня, пока не появился он, новый друг папы. Скоро папу нашли мертвым. А он привез нас сюда, и так как хотел присвоить все то, что принадлежало моей маме, заставил идти за него замуж. Но когда мы решили уехать отсюда, мою маму нашли мертвым. Самоубийство, сказали врачи. Я пыталась убежать, но меня поймали. Теперь мой отчим хочет только одного. Мое наследство. Скоро придет и мой черед быть убитым. Нет. Я не позволю никому причинить тебе вред. Я проникну в его банду и пристрелю его. Thank you.
կանչել եմ, որ եկել ես։ Մոտիկ արի։ Ասա։ Դու հրեշ ես։ Դու մեր հասարակության 4 օրը կուռուցքն ես։ Այդ ինչ ասիրարը, լվ միածը կրկնի ուշկեց կեցը, կլովում, դու զմեցից հպես։ Դու գոնե գիտես այդ պիստոլը տվունց հակրակում։ Հրեշ եմ, հա? Դուք հրեշտակ եք, ես հրեշ։ Այդ դուք եք ես պետության բյուջեն միլիոններով լցնում, որ խարխլված երկիրը անգար չպլվի, այաշուխ։ Այդ դու ես այդ թարքյամանչը ճզվզացնելով աշխատատեղեր բացում, որ բանվորու գյուղացի պահես։ Հա կարող է բանակնել ես դու պահում, հա? Դբրոց, մանկապարտեզ ջերուցում։ Ոնց որ դու ես կեղծ, մնացել քո ասած այդ բարեգործությունները, այդ մանրամունը կոպեկները, որ շփում եք ժողովրդի առաջ զրոյա ձեր թալանացի դեմ։ Դուք չէիք, որ պատերազմի ժամանակ պարան թալանարեցիք ու հարստացաք։ Այսօր ազգի հերոս եք դարձել, ժողովրդի մասին եք մտածում, հա? Դու գիտես ով ես։ Դու քշայի համար հայրենիքդ էլ կծախես, ազգդ էլ կուրանաս ամեն ինչ։ Հաղ դու փողի համար մարդ ես սպանում։ Դու գիտես, փողի համար մարդ սպանել է հեշտ բանը, փորձած գաս։ Խփիու ես փողերը տար։ Վեկար, վեկար, քոննա, մենակ խպի, մենակ խպի ենի, ուզում ես կեր ճիշտ ասեմ, գիտես ոնց եմ անգնել ես ես պարտակից, ոնց եմ զզվում էդ վազվծող ծառաներից դու պատկերացնում ես, խպի, դե խպի, գիտես իր լավություն առած կրնես, համ դու կպծնես, համ ես, կրակի, Գրատկի! Սրող չեմ կարող։ Դես արվոր արունը ջուրա, շատ ուրա, ռիսկ ճարեց իր գրակես։ Գրա! Я случайно нашел этот телефон. Я не в состоянии убить человека. Прости. Он тебе никогда этого не простит. Скучала по тебе. Я не могу жить без тебя. Давай уедем из города, из страны, исчезнем отсюда. Я сама вержу суд над ним. Я убью его, чего бы мне это ни стоило. Если не смогу, просто знай, что я любила тебя. Первый раз в жизни. Если любишь, уходи. Уходи. Уходи! Уходи!
Ֆիրդոս, հանդիպում վիրակի օրը ժամը 19:40 ֆիլհարմոնիկի կանանց զուգարանում։ Վերջը գնաց կլիենտը, փակում ենք։ Այս գիշեր ես ուրբացա երկրորդ անգամ, դու հեռացար պապիկ, իսկ ես այնպես կուզեի, որ մնայիր ու քո մեղեդին հրեշտակներին նվիրելուց առաջ նվագեիր ինձ համար ևս մեկ անգամ, թեկուզ վերջին անգամ։ Կանենք, հեռախոսս գողացար, աշխատնունքս ու փողերս գողացար, հարց, կիտրես, որ պիտի պատժվես։
Հովար, թուլա բրնեցի քեզ, այս հեզ ճուկում ուղիմ ես, հեսակի մանած, հեսակի մանած, հերախոսը ստոնս տայք, դավայ! Վանոյն պիստալետում ես վախաստում էր, այա ուրաշ լակոտ! Ուրես սովետի վաղտով կաղ սովետի դուրը պատով է պասել արա! Прикурить есть?